1936 թվականից Երևանը ստացել է նոր իր անունը Երևանից փոխելով Երևանի։ Իսկ ծննդյան օրը նշում են հոկտեմբերի 8-ից 10 ընկած ժամանակահատվածում։ 2005 թվականին հունիսի 23-ին օրենք է ընդունվել, որ Երևանի տոնը տոնեն ամեն հոկտեմբերի երկրորդ կիրակի։ Երևանը ստանալով նոր անուն, ստացել է կարելի ասել նոր ծրագիր, ստեղծելով 1936 թվականի հոկտեմբերի 8-ից 10-ը ընկած ժամանակահատվածի աստղային քարտեզը, ստացել են հետևյալ տվյալները. Եթե կենտրոնում գծենք շրջան եւ բաժանենք 12 աստղային տների, ըստ իրենց համապատասխան ուղղությունների հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք եւ գնալով մեծացնենք այդ շրջանը, կստանանք զարմանահրաշ օրինաչափություններ, որոնք որ չեն կարող պարզապես զուգադիպություններ լինել։ Օրինակ, արևի դիրքը այդ օրերին եղել է գշերքի 14-16 աստիճանում, երբ այդ ուղղությամբ կենտրոնից ուղիղ գիծ ենք քաշում, այսինքն դեպի արևմուտք, ապա տեսնում ենք Սուրբ Գեորգյան եկեղեցի կողքին կա կառույց, որը որ շատ նման է արևի նշանի, շրջան շրջանի մեջ, իսկ շրջանի կողքին, ինչպես շատերը գիտեք, Այբուբենի 36 տառերն է։ Հիմա ինքներդ հարցրեք, կարող է արդյոք այդպիսի պատահական լինել։ Հետաքրքիրը այն է, որ տեզերական քարտեզում այն կետերը, որոնք որ առավել ակտիվացված են, ժամանակի ընթացքում տարբեր կարևոր կառույցներ են կառուցվել, որոնք որ իրենց մեջ կրում են հատուկ խորհրդանիշեր։ Մեկ այլ օրինակ, Պլուտոնը այս ժամանակահատվածում գտնվել է Խեցգետնի 28 աստիճանում, երբ որ այդ ուղղությամբ կենտրոնից գիծ ենք քաշում, տեսնում ենք մի այգի, որտեղի հատակագիծը համապատասխանում է տվյալ մոլորակի նշանին։ Այդ այգին Արաբկիրի այգին է, ինչպես երևում է նկարում, տվյալ ուղղության տակ, այս վերջերս մի հոգի կառուցել էր եկեղեցի։ Մեկ այլ օրինակ, Տեր-Օջանի մարզահամերգային համալիրը, որի նմանատիպը տարածաշրջանում չկա։ Համալիրի ուղղությունը կենտրոնից համապատասխանում է Մարս մոլորակի աստիճանին Երևանի տեզերական քարտեզում եւ կառույցն էլ ասես այդ մոլորակի նշանի նման լինի։ Ըստ աստղաբանության, Մարս մոլորակը հիմնականում կապում են մարդու կյանքի եւ նրա էներգիայի հետ։ Ինչ եք կարծում, կարող է արդյոք այսպիսի պատահականություններ լինել։ Եվս մի օրինակ, հյուսիսային աստղի ուղղությամբ կառուցվել է կասկադը եւ վերևի հատվածում միսյան տեսքով կառույց կա հոկտեմբերյան հեղափոխության 80-ամյակին նվիրված հուշարձան, որը ուղղված է դեպի երկինք, ասես հյուսիսային աստղի խորհրդանիշը լինի։ Հնարավոր է, որ ճարտարապետները չլավ հասկացել են աստղաբանությունը, աստղագիտությունը եւ փորձել են ժամանակին կառուցել այնպիսի քաղաք, որը ինչի երկնքում է, այն էլ երկրում է գաղափարախոսության խորհրդանիշը կլինի։ Իրականում կան շատ օրինակներ։ Օրինակներից մեկը Սատուրնի եւ Նեպտունի դիրքն է Երևանի աստղային քարտեզի մեջ։ Տվյալ մոլորակները քարտեզում իրար հանդեպ գտնվում են մոտ 170 աստիճանի տակ։ Նեպտունը ույս համաստեղության 17,37 աստիճանում է, իսկ Սատուրնը տեխներ համաստեղության 17,07 աստիճանում է։ Եթե տվյալ ուղղություններով ուղիղ գիծ քաշենք կենտրոնից, ապա կտեսնենք, որ այդ ուղղություններում գտնվում են Հրազդանի եւ Հանրապետական ստադիոնները, իսկ եթե ավելի ուշադիր մանրակրկիտ ուսումնասիրենք, կտեսնենք առաջինը, որ Սատուրն մոլորակի ուղղության տակ կա այդ մոլորակի նշանին համապատասխան պատկերը, հատակագծի տեսքով թաքնված պատկերը, ինչպես երևում է նկարում։ Շատ հետաքրքիր եւ իմաստավոր վայրում է գտնվում Մատենադարանը։ Տվյալ վայրում գտնվում է գետու մոլորակը,
որի նշանը նման է շրջված նավի կամ բաժակի։ Խորհրդանիշը դա կուտակված անցյալն է, այն թե ինչ մարդ կուտակել է և կուտակում է հիմա, իսկ մատենադարանում մեր ազգի կարելի է ասել ամբողջ անցյալն է։ Ահա ևս մի փաստ, Մերկուրի մոլորակը գտնվում է քարտեզում կշեռքի առաջին աստիճանում, այդ ուղղության տակ գտնվում են կրթության և արդարադատության նախարարությունները, ինչպես նաև Սուրբ Սարգիս եկեղեցին, ինչպես երևում է նկարում։ Իսկ հիմա ուշադրություն, հիշում եք Սուրբ Սարգիսի օրվա խորհրդանիշը։ Ես դա չեմ ասի, ով որ գիտի կհասկանա ես ինչ նկատի ունեմ և ինչպես է կապված Մերկուրի մոլորակի հետ տվյալ եկեղեցական տոնը։ Իրականում կան շատ հետաքրքիր փաստեր կապված Արևի քաղաքի հետ։ Ես փորձել եմ հնարավորինս պարզ, մատչելի ցույց տալ իմ ուսումնասիրությունները։ Կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այդ ամենը ուշ թե շուտ պետք էր բացահայտվեր։